Մեր սիրտը շատ հաճախ շատ խորամանկ է։ Մեր սրտի մեջ կարա թաքնված լինի որոշ բաներ, որ մենք չիմանանք։ Ու ասում էր. «Թույլ տվեք, թող Աստված, ինչպես ոսկին է մաքրվում, այնպես էլ ձեր սիրտը մաքրի ու ցույց տա, որն է սխալը»։ Այդ քարոզից հետո մտա աղոթքի սենյակ ու ասեցի. «Տեր իմ Աստված, դու գիտես իմ սիրտը։ Դու գիտես ինչ կա իմ սրտի մեջ, եթե կա թաքուն բաներ, եթե կա կեղտոտ բաներ, ոնց որ ծառայողը ասեց՝ ոսկու նման վառիր, իմ սիրտն էլ ոսկու նման թող այդ հնոցի միջով անցնի, եթե բան կա, խնդրում եմ, ցույց տուր, որ դրանից մաքրվեմ»։ Դուրս եկա աղոթքից, 5 րոպե հետո ես ու քույրս իրար հետ կռիվ էինք անում, ոնց որ աշխարհիկ ժամանակ։ Ու հիմա նստած եմ, ինձանից այնքան մանթրաշ եմ, ու մեկ էլ Սուրբ Հոգին սրտիս մեջ խոսում է. «Դու չուզեիր, որ սիրտդ ցույց տամ։ Հեն այն էլ սրտիդ մեջինն է։ Կար, թաքնված էր։ Պրոստը, գիտես, այդ տնային խմբակի ավագի, քրիստոնյայի քողով ծածկել էիր, բայց ներսում մնացել էր»։